Վերջին շրջանում համացանցում ակտիվորեն քննարկվում է դերասանուհի Ռոմելա Սարգսյանի հնարավոր բաժանումը։ Դերասանուհին և ամուսինը պարզապես չեն ցանկանում պատասխանել իրենց բաժանության մասին լուրերին։ Ռոմելան առհասարակ լռում է, իսկ ամուսինը նշում, որ չի ցանկանում իր անձնականը քննարկվի համացանցում։ Ու չնայած այս ամենին, դերասանուհին մանավանդ վերջին շրջանում բավականին ակտիվացել է սոցիալական իր էջերում։ Այս անգամ ևս նա դերասան Գևոր Գրիգորյանի հետ համատեղ հրապարակումներ էր արել։ Վերջին շրջանում հատկապես նրանց անունները համացանցում կապում են միմյանց հետ, կապված նրանց խաղային զուգընկեր լինելու հետ։ Նշենք նաև, որ որոշ ժամանակ առաջ էլ մեր աչքից չէր վրիպել, որ Ռոմելայի հեռախոսի էկրանին իր և Գևորգի ռոմանտիկ լուսանկարներ։ Մի հատ հարց եմ տալիս, կարեք հոգեբանական փաստեր ասեք մարդկանց մասին։ Կիև կարես հոգեբանական փաստեր մարդկանց մասին։ Մի հատ փաստ ընդհանրեն հոգեբանական։ Դե եթե մարդ խոսալուց քո հետ նայում է այս երանգյունի մեջ, աչքեր բերան, ուրեմն ինքը քեզ հավանում է։ Okay. Եթե մարդուն ուզում ես խոսալուց կոնտրոլի տակ պահես, պետք է նայել այս երանգյունին, ճակատ ու աչքեր։ Հեռուստատեսություն մուտք գործելու առաջին իսկ պահից Ռոմելա Սարգսյանը հայտնվեց քննարկումների ու քննադատությունների կենտրոնում, որոնք մինչ օրս այդպես էլ չեն դադարում։ Ու չնայած դրան, Ռոմելան շարունակում է հանդես գալ միայն գլխավոր դերերում, իսկ նրա նախագծերը պարբերաբար շարունակում են մեկը մյուսին։ Սակայն դերասանուհու կարիերայում ամեն բան այդքան էլ հարթ չի ընթացել։ Հարցազրույցներից մեկի ժամանակ Ռոմելան անգամ պատմել էր, որ իրեն մերժել են քաստինգներից մեկի ընթացքում։ Ես ուղղակի մերժվեցի, այդ ժամանակ զգացողություններս շատ տարբեր էին, շատ էմոցիոնալ էի արտասվում, էի սկզբի մի քանի ժամը ինձ համար դարձել էր սև ու սպիտակ, բայց մի բան գիտեի, որ եթե սա չեղավ, ուրեմն ինձ ավելի լավ բան է սպասվում։ Բնական է, որ հանրային կերպար լինելով հանդերձ, Ռոմելան պետք է նաև քննադատությունների ենթարկվեր ու այդ մասին խոսելիս նշել էր. Սկզբում շատ վատ էի ընդունում, այսինքն ինձ համար սպասելի չէր այդ վերաբերմունքը, սկզբում ծանր էի տալ։ Ռոմելան իր տարբեր խաղընկերների հետ ունեցել է համբույրի տեսարաններ, սակայն մի առիթով նշել էր, որ դա համարձակության հետ ամենևին էլ կապ չունի։ Յուրաքանչյուր պրոֆեսիոնալ դերասան կամ դերասանուհի պետք է իր մասնագիտությանը մոտենա ճիշտ կետից, և դա համարձակության հարց կամ խնդիր չէ։ Այսինքն, եթե դու ընտրել ես այդ մասնագիտությունը, ուրեմն շատ լավ գիտես հետևանքների մասին։ Հայաստանում գուցե դա համարձակություն է, բայց ես իմ տեսակետն եմ ասում, որ դա համարձակության խնդիր չէ։ Ռոմելայի ամուսինը ևս մասնագիտությամբ դերասան է ու դերասանուհու խոսքով գիտի, թե ում հետ է ամուսնացել։ Շատ նորմալ է վերաբերվում, հիմնականում խնդիրների չենք բախվում նման հարցերի շուրջ։ Ես իրականում չեմ թաքցնում, թե ով է ամուսինս, ուղղակի ես պատասխանատվություն չեմ ուզում վերցնել ինձ վրա հեռուստադիտողի առաջ։ Երբ նոր ընդունվեցի թատերական ինստիտուտ, ինքը արդեն երրորդ կուրսի ուսանող էր, սիրահարվեցինք, որոշ ժամանակ ընկերություն արեցինք ու հետո որոշեցինք, որ պետք է ամուսնանանք։ Իհարկե, համատեղ կյանքի ընթացքում լինում են կռիվներ, երբեմն չենք հասկանում իրար, երբեմն ես եմ սխալվում, երբեմն ինքը, բայց ամեն ինչ հարթվում է, երբ որ կա սեր, մնացածը անկարևոր է։ Շատերին էր հետաքրքրում նաև, թե այդ հանգամանքին ինչպես են արձագանքում Ռոմելայի ծնողներն ու ընտանիքը, սակայն ինչպես պարզ է դառնում դերասանուհու խոսքերից, իրեն առաջին ոգևորողը հենց իր ընտանիքի անդամներն են։ Հանգամանքների բերումով Ռոմելան տևական ժամանակ հեռու է ապրել ծնողներից, և անդրադառնալով թեմային, թե ինչպես այդ փաստը ազդել իր ձևավորման վրա, նա ընդգծել էր. «Երևի ես հասկացել եմ, որ ծնողները շատ կարևոր մարդիկ են մեր կյանքում, և առանց իրենց շատ դժվար է իրականում ու կապ չունի դու քանի տարեկան ես. Առանց ծնողների ամեն ինչ ավելի բարդ է և մռայլ, ամեն դեպքում կարոտը իր հետքը թողնում է. Չնայած նրան, որ ծնողներս այստեղ չեն եղել, մենք միշտ կապի մեջ ենք եղել և վիդեոզանգով, և հեռախոսազանգով. Կիսվելը, խորհուրդ հարցնելը միշտ եղել է, ուղակի կարոտն է, որ խեղճացնում է»։ Ռոմելան նաև նշել էր, իր ծնողները ևս ցանկացել են դերասան դառնալ, սակայն ինչ-ինչ պատճառներով չի ստացվել, և իրեն են ուղորդել դեպի այդ մասնագիտություն։ Իրենք շատ վաղ են ամուսնացել, ընտանիք հոգսեր ու այդ հոգսերից անհրաբեռնվածության տակ իրենց մոտ ուղղակի չի ստացվել։ Ես պատասխանատու եմ և նրանց առջև, և իմ պապիկի առաջ, ով նույնպես շատ էր ցանկանում, որ ես դերասանուհի դառնայի։ Իմ պապիկը հիմա բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և ամեն անգամ
անգամ զանգելիս ասում է, որ շատ հպարտ է ինձանով եւ ուրախ է, որ իր սպասումներն արդարացրել եմ։ Իդեպ ընտանեկան հրապարակումներ եւս Ռոմելան չի անում, սակայն վերջերս հրապարակել էր ծնողների լուսանկարը ու դրանից գրել. Մամաս ու պապաս։ Ինձ թվում է, յուրաքանչյուր մարդ, եթե ստանում է մասնագիտական կրթություն եւ սիրում է այն, ինչ ստանում է, ունի երազանք հասնելու A կետից B կետին։ Իհարկե, ես ունեցել եմ երազանք, բայց կասկածները շատ են լինում։ Բախտը մի քիչ հարաբերական տեսություն է երևի։ Ինչ որ մեկի համար գոյություն ունի, ինչ որ մեկի համար չունի։ Ինձ համար կոնկրետ բախտ գոյություն չունի, այսինքն ամեն մարդ ինքն է աշխատում որևէ ձեռքբերման համար։ Ես բախտին չեմ հավատում, ճիշտն ասած։ Երբ որ քեզ կյանքում տրվում է հնարավորություն, պետք է որ սաս այդ պահը ու մաքսիմալը ստանաս։ Հնարավորության հետ մեծանում է նաև պատասխանատվությունը։ Իմ պատասխանատվությունը ամեն պրոյեկտից հետո ավելի ու ավելի մեծացել է ինքս իմ հանդեպ։ Ես մի քիչ խիստ եմ իմ նկատմամբ, կարծում եմ դա զգացվում է։ Բավականին կարճ ժամանակահատվածում Ռոմելան մի քանի անգամ դիմել է ոճային կտրուկ փոփոխությունների եւ այդ մասին խոսելիս ասել էր. Իհարկե ինքնուրույն ոչ մի բան ես չեմ որոշում, եթե խոսքը գնում է պրոյեկտի մասին։ Իմիջային փոփոխության մեջ նախ շատ կարևոր է ինչպիսին է կերպարը, եւ մի ամբողջ թիմով ենք աշխատում կերպարային փոփոխության համար։ Բարեբախտաբար այն բոլոր կերպարային փոփոխությունները, որոնք ես ունեցել եմ, ինձ դուր են գալիս։ Ես չափից շատ եմ սիրում իմ մասնագիտությունը ու ինձ համար առաջնայինը իմ կերպարի ճիշտ մատուցելը ու ստանալն է։ Իրականում, երբ ինձ նայում եմ հայելու մեջ, ինձ ամեն բան դուր է գալիս, բայց մեկ այլ բան է քեզ տեսնել էկրաններին։ Ցավոք սրտի տեսախցիկներն ընդգծում են բոլոր թերությունները, մի քիչ գեր են ցույց տալիս, մի քիչ ավելի տարիքով են ցույց տալիս, բայց չի եղել, որ որևէ խնդրի պատճառով կոմպլեքսավորվեմ։ Միայն քթի վիրահատություն եմ ունեցել։ Ես այդ վիրահատությանը սպասել եմ 2-3 տարի, եղել եմ քաղաքի բոլոր բժիշկների մոտ, բոլորի գործերը նայել եմ, շատ եմ հետաքրքրվել։ Վիրահատությունից հետո ավելի ինքնավստահ եմ դարձել, ինձ այսպես ավելի է դուր գալիս։ Չեմ զղջում ոչ մի րոպե, որ ունեցել եմ այդ վիրահատությունը, բայց չեմ կոմպլեքսավորվում, չեմ թաքցնում, թե ինչ եմ եղել։ Ես տրենդներով չեմ ապրում, բայց կողմ եմ որոշ միջամտությունների։ Խոսելով այս կամ այն նախագծի հաջողությունների մասին դերասանուհին նշել էր. Առաջինը, ինձ թվում է, կարևոր է ընդհանուր պրոյեկտը, սցենարը, ընտրված դերասանական կազմը։ Եթե պրոյեկտը սիրվում է, արդեն դերասաններն էլ են սիրվում ու դառնում սիրելի։ Ես արդեն ասում եի։ Բայց դասը։ Ողջույն, այսօր 22-ից 20 չմոռանաք դիտել Armenia TV-ի եթերով լեռները կհիշեն հեռուստասերիալի 5-րդ սերիան։ Շողերը ուժեղ մարդ չի։ Դու գիտես, որ ես 1000 անգամ փորձել եմ, որ հետը խոսեմ։ Գնացել եմ տուն, ամեն ինչ արել եմ դրա համար, բայց չի ստացվել։ Ես արդեն տեղում եմ, հիմա ասում եմ ձեզ ցույց տամ, թե ինձ սիրուն ու շատ համեղ թարմ պատրաստված տորտիկներ կան այստեղ, ինչպես նաև խմորեղեններ, միջալյոց շատ մատչելի գներով։ Ուզում եմ նաև ասել, որ այստեղ պատրաստվում են միայն թարմ եւ նախորդ օրվա խմորեղենները արդեն չեն վաճառվում, այնպես որ շատ հանգիստ կարող եք այցելել։ Տեսեք, ինչ համոզություններ կան։ Եվ որակապես էլ է շատ լավը, որովհետև պատրաստված է միայն մաքուր մթերքներից։
Գործում է նաև առաքման ծառայություն, ինչպես կա նաև online հավելված։ Եվ այսպիսի մեծ տորտեր կարող եք պատվիրել հարսանիքների համար կամ ինչ-որ ուրիշ առիթների համար։ Մալիկան պատրաստվում է, այսօր վարդագույն տորտ ենք թխել ու իմ խնդրանքով, ինքն էլ է վարդագույն հագնվել, ոնց հասկացա ելակովա լինելու, չէ լիկ։ Ելակով ռուլետ, հա, ես թխել չգիտեմ, բայց կսովորեմ քեզանից։ Հիմա որ քեզ հեշտ լինի, ես կցենց դրել եմ, սա խմորնա։ Ահա, սա խմորնա։ Սա կրեմնա։ Ահա, սա գլազուրնա լիկ։ Տեսեք, նոր ես խոսում եմ, որ մենք լիկան աշխատում ենք միայն բարձրակարգ մթերքներով եւ թարմ, ահա, սա լապացույցը, խնդրեմ։ Տեսեք, ինչ ելակա։ Ես դերելա ինչ։ Ես դերելա ինչ։ Բայց ո՞նց է կարելի որ մարդը։ Իսկ ստեղ ինչ է գրված լիկ։ Ստեղ են բաղադրատոմսնա, որ այսօր դու պատրաստելու ես։ Հա, օքեյ։ Լավ։ Ինչ կան բանը։ Սարտես կսեմ ցերելի դեռնա, տեսեք ինձ։ Ինչ սիրուն գույնի խմոր եք ստացել, այսօր վարդագույն եք տվելու, վարդագույնի մեջ եմ ուտելու։ Հա, տեսնենք ստացվի, թե չէ, ինձ բաց կստացվի։ Լիկ ջան, արիս գնացել եք շեր փնտրել։ Լիկան ինչ-որ բան էր փնտրում, շեր գործողի։ Ամեն դեպքում ես ստացել եմ։ Խմորը։ Այսինքն ստակից դեպի վերև։ Սրան խառնելու ճիշտ ձև կա։ Հա, ուզում եմ ասել, որ մենք խմորի մեջ ավելացնում ենք բեզը։ Բեզը կարծես սպիտակուց։ Սա, հա, բեզը աճում։ Ամենակարևորը, ամենակարևորը ճիշտ խառնելն է բիսկվիտի մեջ։ Եթե ես խառնես, բիսկվիտը կարող է չմարծվի։ Ահա։ Այո, գախնիկը հենց հետեղ է։ Նույն ինքը պետք է բուշի ստիլի, հա, դուսկա։ Եթե սխալ հարեցի, ինքը դժերի կանա։ Ահա։ Հասկացել եմ։ Էնպես որ ճիշտ խառնեք, որ պիտի ստացվի։ Մենք հյուրեր ունենք։ Լավ օր։